Պարոն Նիկոլ Փաշինյանը ինքը պահանջում ենք, որ հենց այսօր պահանջի եւ հերացնի Երևանու անդամ հանդիսացող տիկին Հասմիկ Խաչունցին, որը այլասերվացություն է ներմուծում ավականու ինստիտուտ, սա նշանակում է մենք փչացնում ենք, բարոյազրկում ենք ավականու ինստիտուտը։ Երևանի ավականին հանդիսանում է վերահսկողական մարմին, նա չի վարձատրվում, նա անկախ է հնարավորինս, ուստի նաև իր կեցվածքով, իր ընդունած օրինագծերով, իր վարքով ու բարքով, իր վերահսկողությամբ է հանդիսանում օրինակ բոլորիս համար, ուստի մենք չենք ուզում որպես օրինակ ունենալ մի մարդու, մի անդամի ավականու, ով որ իր կեցվածքով կարող է օրը ցերեկով փողոցներում գլխապտույտ ցնորքների մեջ ընկնել, վայրահաչել կամ կլանչել։ Այո, տիկին Խաչունց, դուք կլանչում էիք։ Սա նշանակում է, որ դուք հայկական արժեքները, մեր ազգային ավանդույթները մերժողն եք, ուստի դուք ինքներդ մերժված եք, եւ այլևս ձեր ներկայությունը ավականուան որպես ավականի մենք մերժում ենք։ Եվրոպայից ներմուծում են Եվրոպայի ամենավատը, որը արդեն մերժվել է Եվրոպայում, վերում են Հայաստան, վերում են մեր երկիր, աղքատիկ երկիր, եւ ֆինանսներ են ներդրվում, բացի այդ 2.700.000 դրամ մեր կրթության նախարարն է ֆինանսավորել այդ միջոցառումը մեր հեղապետական բյուջեից։ Մենք այդ ամեն ինչից ելնելով գնահատողական պատասխան ենք տալիս, եւ դա բոլորը դուք տեսնում եք, հետևանքները դուք տեսնում եք, արդյունքները ինչ է կատարվում։ Տիկին Հասմիկ Խաչունց, դուք ինքներդ ունեցեք մի քիչ գոնե արժանապատվություն, կասկածում եմ, բայց գոնե ունեցեք, եւ հենց այսօր ներկայացրեք ձեր հրաժարականի դիմումը։ Մենք այլասերվացություն թույլ չենք տալու։ Մեզ համար բացարձակապես անընդունելի է, հայ ազգը փակվում է ֆինանսական միջոցներ չլինելու պատճառով եւ ֆինանսավորվում է ինչ որ անհասկանալի, գիտեք ինչ, այստեղ տեսեք մի հատ իրանք ինչ մանիպուլյացիա են անում, ասում են արվեստը քաղաքանության չի ենթարկվելու, ոչ մեկս էլ արվեստի քաղաքանություն չենք պահանջում, բայց պահանջում են, որ արվեստ լինի, արվեստ լինի։ Վերել են մի հատ բան, որ արվեստի հետ բացարձակապես կապ չունի, եզրեր չունի, աղեր չունի արվեստի հետ, մատուցում են, անճաշակ են, ամենացածր մագարտակի, չգիտեմ, այն ամենավերջի մագարտակի ինչը, եւ հետո ասում են արվեստի քաղաքանություն չի լինելու։ Պարոն Նիկոլ Փաշինյան, հենց այսօր պահանջում ենք եւ գրավոր էլ դիմելու ենք ձեզ, որպիսի տիկին Հասմիկ Խաչունցին հնարավորինս սեղմ ժամկետում հեռացնեք եւ ապագա հաջորդ առաջիկա ավականու նիստերում այս անձը տեղ չունենա Երևանի քաղաքապետարանում, որովհետև նա լիովին չի գիտակցում, թե ինչ պարտավորություն է ստանձնելով Երևանի ավականու անդամի լիազորությունները։ Մեզ դա անհրաժեշտ է, պատերազմական երկիր ենք եւ պետք է մենք դաստիարակենք մեր մատաղ սերունդին ռազմական ոգով, հայրենասիրական ոգով, ոչ թե ներմուծված օտար երկրներից այլասերմում։ Նիկոլ Փաշինյանը, եթե չմերժի եւ չհերացնի այս ավականու անդամին, սա նշանակում է, որ մենք օրեր անց Երևանի փողոցներում զբոսնելիս, միգուցե հենց Հանրապետության հրապարակում զբոսնելուս, տեսնելու ենք պարոն Նիկոլ Փաշինյանին, տեսնելու ենք կառավարության անդամներին, Հասմիկ Խաչունցի ձեռքը բռնած, միգուցե կրթության եւ գիտության, սպորտի, մշակույթի եւ միգուցե ելի շատ կարեւոր ոլորտների նախարարությունն էլ ելի դրամաշնորներ դուրս գրած կլինի, եւ այս մարդիկ այդ դրամաշնորները վատնելով Նիկոլ Փաշինյանի հետ թավալագլոր կգան մեր հուշակոթողների վրա։ Իրենք փորձում են ամեն անգամ այսպես մանիպուլացնելով մեր պահանջը ներկայացնել, չգիտեմ, հետադիմական, չգիտեմ, այսպես։ Նույնը տեսեք ինչ եղավ։ Իմ մարմին նազնական է գերկից սկսվավ։ Այս ամեն ինչը։ Տեսեք, մեկը մարմին նազնական է, մեկը մարմին նազադագրում են։ Ես չեմ հասկանում, այս մեր իրավունքները, այս մեր ժամանակակիցը, այս մեր առաջադիմությունը մենակ մարմնի հետ է կապված։ Էլ ուրիշ իրավունքներ չկան, արվեստ էլ ուրիշ բան չի նախատեսում։ Եթե դա արվեստ էր, ուրեմն թող ներկայացումը լիներ որևէ բաց փակ տարածքում, դահլիճ տրամադրվեր, իսկ մարմնին ազատություն տալ, հայ կնոջ մարմնին ազատություն տալ, ողնալով, վայրահաչելով, սա իհարկե մերժում ենք։